Եթերում իրական լուրերի գլխավոր թողարկումն է, ես Սիրակ Օհանյան եմ, բարի կեզ գիշեր։ Հայաստանում կորոնավիրուսային հիվանդությամբ 526 նոր դեպք է հաստատվել, 573 քաղաքացի առողջացել է, արձանագրվել է մահվան 14 դեպք։ Առողջապահության նախարարության տվյալներով մեր երկրում ընդհանուր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 30346 դեպք, որոնցից 18000 առողջացած, 535-ը մահվան ելքով։ Փաստացի բուժում է ստանում 11641 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 129166 թեստավորում։ Հայաստանի քաղաքացին կորոնավիրուսից մահանալու մատերիալ չէ, հայտարարությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանինն է։ COVID-19-ի թեման գործադիրի այսօրվա նիստի առանցքում է եղել։ Անդրադարձ է կատարվել նաև պատվաստանյութերի ձեռքբերման գործընթացի շուրջ ընթացող բանակցություններին։ Կորոնա իրավիճակի քննարկումով էլ մեկնարկեց կառավարության հերթական նիստը։ Նախարար Արսեն Թորոսյանը ներկայացնելով վիճակագրությունն ասաց՝ վիճակը մնում է կայուն, բայց ծանր։ Բացասական միտում չկա, բայց նաև էական դրական միտում էլ չկա։ Փաշինյանը շարունակեց կորոնավիրուսի հետ կապված պոզիտիվ լուր հաղորդելն այդքան էլ ճիշտ չէ, որովհետև մարդկանց գոնությունը թուլանում է։ Նկատեց մոտ 1 ամիս տանը սпасող հիվանդներ կային, հիմա չկան։ Թորոսյանը երկրորդեց՝ ճիշտ է, COVID-19-ով վարակված հիվանդները հիվանդանոց տեղափոխվելու համար այլևս չեն սպասում։ Մեր տրիաժ կենտրոն հայտնած և տանը սպասող քաղաքացի արդեն մի քանի օր է չունենք, այսինքն զրո է թիվը, և ամենօրյա վիճակագրությունը բացական միտում ամեն դեպքում ցույց չի տալիս։ Նաև շատ փոքր թիվ ունենք այն քաղաքացիների, որոնց մոտ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդությունը և նրանք պետք է տեղափոխվեն միայն կորոնավիրուսով զբաղվող հիվանդանոցներ, նրանց թիվը այս առավոտյան ժամը 9-ի դրությամբ 13 է, և օրվա ընթացքում տատանվում է մոտավորապես այդ թվի շուրջ։ Դա այս թվերը նշանակում են, որ բոլոր պատշաճ բուժօգնության կարիք ունեցող քաղաքացիներին այդ բուժօգնությունը մատուցվում է համապատասխան հաստատություններում, համակարգի ծանրաբեռնվածությունը իհարկե մնում է լարված, այնքանով որ այս նոր մարտահրավերը դեռ մեծ ռիսկ է պարունակում բոլորիս համար, և մենք պետք է շարունակենք բոլոր ծավալված հիվանդանոցների ինտենսիվ աշխատանքը, և նաև շարունակենք ծավալումը, դեռ նոր ծավալումներ լինելու են մոտակա թե շաբաթներին և թե ամիսներին։ Անդրադառնալով կորոնավիրուսի դեմ պատվաստանյութին, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ շատ քննարկվեց, թե ինչպես է, որ պատվաստանյութ չկա, բայց Հայաստանի կառավարությունն ու առողջապահության նախարարությունը բանակցում են։ Վարչապետը պարզաբանեց, քանի որ ամբողջ աշխարհը սպասում է պատվաստանյութի մարտի գոյություն չունեցող, սակայն սպասվող պատվաստանյութի ձեռքբերման համար հերթ են կանգնում, և կան երկրներ, որոնք գնում են իրականացրել, այսինքն գումար են փոխանցել և առելի քանակությամբ ապակա պատվաստանյութը ձեռք են բերել, ինչը մտավախություն առաջացնում, որ խմբականակները կհայտնվեն մի քանի երկրի ձեռքում։ Թորոսյանն այստեղ էլ ասելիք ուներ, իրականում պատվաստանյութ կա, ավելին շատ կա։ Մեխանիզմներ է մտածվում, թե ինչ անել, որպեսզի դա տեղի չունենա։ Խնդրեմ, պարոն Թորոսյան, ինչ ավելյալ տեղեկություն կարող եք ասել։ Վարչապետ, երկու բառ ավելացնեմ, իրականում պատվաստանյութ կա, և կան բազմաթիվ պատվաստանյութեր, խոսքը վերջնական հաստատում ստանալու մասին է։ Ավելին ասեմ, ընկերություններ կան, որ արդեն տասնյակ հազարներով դրանք արտադրել են, իրանք կան նույնիսկ ամեն ինչով, ինչ որ վերջնական պրոդուկտը, որպեսզի շարունակեն կլինիկական փորձարկումները, և այստեղ խոսքը միայն հաստատում ստանալուց հետո արագ բաշխման մասին է, և ոչ թե այդ ապրանքների լինել կամ չլինելու։ Իրանք շատ են, և ամենայն հավանականությամբ վերջնական հաստատումն է լինելու ոչ մեկը, այլ մի քանիսը։ Փոխվարչապետ Պարեն Տիգրան Ավինյանն էլ անդրադարձավ պարետատան երեկվա որոշմանը, որով մի շարք քաղաքացիներ, ովքեր ունեն որոշակի հիվանդություններ, կարող են բաց տարածներում դիմակ չկրել, ասաց, որոշումը կայացրել են խորհրդակցելով առողջապահության նախարարության հետ։ Քաղաքացին, ով ազատվում է բաց տարածքում դիմակ կրելու պահանջից, պետք է համապատասխան փաստաթուղթ ունենա, որ ոստիկանը մոտենա, ստուգի ու չտուգանի։ Բժշկական փաստաթղթերի ձևաչափերը փոխանցվել են ոստիկանությանը, որպեսզի ոստիկանությունը հստակ իմանա, թե դա ինչ է իրենից ներկայացնում, և որպեսզի չարաշահման հնարավորություններ այս որոշման նույնպես թույլ չտանք, և պետք է բոլոր այն քաղաքացիները, ովքեր որ ունեն նմանատիպ հիվանդություններ, կրկնեմ, միայն բաց տարածքներում կարող են չկրել դիմակ, պայմանով որ համապատասխան հիվանդության փաստը հաստատող
հաստատող բժշկական հաստատուղթը իրենց մոտ ունենան, որովհետև ոստիկանություն հենց դա է ստուգելու։ Շարունակելով, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ տուգանքների հետ կապված հայտնի շրջանակները փորձում են շահարկումներ անել։ Գործադիր ղեկավարի խոսքով ամենախիստ միջոցներով պետք է կարողանալ ապահովել հակահամաճարակային կանոնների պահպանումը։ Այս ճանապարհին իրենք հետևողական են լինելու, անհրաժեշտության դեպքում ներդնելու են նոր խստացումներ։ Հայաստանի քաղաքացին կորոնավիրուսից մահանալու մատերիալ չէ, հայտարարեց Փաշինյանը։ Մեր նպատակը այս ճանապարհին ոչ թե մարդկանց տուգանելն է, այլ այնպես անելը, որ նաև մեր այն սիրելի հայրենակիցները, ում համար մոտիվացիան կարող է լինել միայն տուգանքից խուսափելը, նաև այդ քաղաքացիներին կարողանան քաջալերել, որպեսզի նրանք դիմակներ կրեն, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոնավիրուսից մահանալու մատերիալ չէ։ Եվ մենք պետք է ապահովենք քաղաքացիների գիտակցությունը, բարձրացնենք, այդ թվում վարչական միջոցներով, այդ թվում նաև հարային կոմունիկացիայով։ Կառավարության նիստում օրակարգային հարցեր քննարկվեցին, որոշումներն ընդունվեցին միաձայն, բայց գլխավոր թեման հավավարակներ տևական ժամանակ է, երկրում COVID-19-ն է օրակարգ թելադրում։ Որպեսի աշնանը վարակի դեպքերի աճ չլինի, խիստ կարևոր է հակամաճարակային կանոնների պահպանումը, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն և ձեռքերը պարբերաբար ախտահանել։ Փայլակ Վարդյան, Իրական Լուրեր։ Արցախի առողջապահության նախարարությունից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփանակերտում կորոնավիրուսային վարակի ևս մեկ նոր դեպք է հաստատվել։ Վարակակիրը բուժանձնակազմից է, նախկինում հաստատված օջախի կոնտակտավոր։ Ընդհանուր առմամբ Արցախում հաստատված դեպքերի քանակը 142 է։ Այս պահին մեկուսացվածը 78, հիվանդությունը փաստացի հաղթահարում է 29 քաղաքացի։ Ընդհանուր առմամբ կատարվել է 2468 թեստավորում։ Իսկ աշխարհում մինչ օրս կորոնավիրուսով է վարակվել 12.120.000 մարդ, ապակինվել է 7 միլիոն պացիենտ, մահացել 552.000-ը։ Վարակվածների և մահվան դեպքերի թվով առաջատարը շարունակում է մնալ Միացյալ Նահանգները։ Այնտեղ մինչև օրս վարակվել է 3.159.000 մարդ, մահացել 135.000-ը։ Ըստ World Matters Sky-ի, Հայաստանը վարակվածների թվով աշխարհում զբաղեցնում է 49-րդ հորիզոնականը։ Այլ թեմանրից, թվաբանության հետևում մարդկային կյանքեր են մեր երկիրը, մշակույթը, մեր քաղաքը։ Նախագահ Հարմեն Սարգսյանը հանդիպել է Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի մի խումբ անդամների հետ։ Նախագահը անդրադարձել է գույքահարկին վերաբերող օրենքին։ Գույքահարկի օրենքը պարզ օրենք է, որ խոսում է հարկի կարգավորման մասին։ Աշխարհում բոլոր պետություններում հարկը բարձրացնում են վերև, հարկը իջացնում են ցած։ Բնականը, եթե մի երկրում գույքահարկը երկար տարիներ չի համապատասխանում իրականությանը, գույքահարկը 1991 թվականին և սրանից 30 տարի հետո չի կարող նույնը լինել, որտեղ դեռ խորհրդային միությունը, մենք ուրիշ երկրում ենք ապրում և փոփոխվող։ Բայց մյուս կողմից այդ օրենքը, հարկային ցանկացած օրենք, թվում է, թե ինքը պարզ է, բայց իրականում ինքը բարդ օրենք է, որտեղ մարդիկ շատ զգայուն են այդ հարցի նկատմամբ։ Այսինքն հարկային օրենքները շատ զգայուն են, և ցանկացած հարկային օրենք պետք է բազմակողմանի քննարկվի, վերլուծի, որտեղ ինքը նեղ չի։ Գույքահարկը կապված է նաև մնացած հարկերի և մնացած, այսինքն այն, որ պետությունը ամեն օր, ամեն անգամ պետք է մտածի և զարգացնի մեր հարկային օրենքը, որևէ կասկած չկա, որ այն մարդիկ, ովքեր ավելի մեծ հարստություն ունեն համեմատաբար շատ համեմատական ձև և բացարձակ պետք է ավելի հարկ վճարեն, որևէ կասկած չկա։ Բայց օրենքները նաև ունեն սոցիալական, հոգեբանական, նաև, այսպես ասած, պահի ազդեցություն։ Հիմա այդ օրենքը եկել է իմ սեղանին են, և դուք Հանրապետության նախագահն եք, ինչ պետք է անեք։ Իհարկե ես չեմ կարող ուղարկեմ Սահմանադրական դատարան, և ինձ մնում է մենակ մի բան, ստորագրել օրենքը և իրեն կցել հայտարարություն, որ ես հենց այդպես էլ արեցի, որով ասեցի, եթե ես ունենայի պարզ իրավունք որպես նախագահ, ոչ թե որպես Արմեն Սարգսյան, այդ օրենքը ուղարկել ազգային ժողով հետ, ասել սիրելի բարեկամներ, այս պատճառներով խնդրում եմ նորից կդրեք քննարկման և նորից քվյարկեք։ Գոնե գուցե սա կարող էր առիթ լինել, չեմ պարտադրում սա ձեզ, առաջարկություն է։ Ես չեմ խոսում, եթե նախագահ ունենար վետոյի իրավունք, բացատրելով թե ինչու։ Ես վետո եմ դրում, նորից սկսեք այս պրոցեսը, խնդրում եմ այս
հարցերը Պապոյանների եւ նմանատիպ ուրիշ խնդիրներ որ կապված են այդ հաշվի առեք։ Քվեարկություններ ազգային ժողովում քննարկված հարցերի վերաբերյալ նոր առաջարկություններ ու հերթական արտահերտնիստից հետո հաջորդ շաբաթ նոր արտահերտնիստ հրավիրելու մասին հայտարարություն։ Խորհրդարանի աշխատանքներին հետևել է Յուրա Վահանյանը։ Կողմ 83-0-0 որոշումն ընդունվել է։ 83 կողմ ձայնով ազգային ժողովն այսօր երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց ավտոմոբիլային ճանապարհների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագծի փաթեթը։ Վարչապետի աշխատակազմի տեսչական մարմինների աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավար Արթուր Ասոյանը նշեց, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում պատգամավորների կողմից օրինագծերի փաթեթի վերաբերյալ առարկություններ եւ առաջարկներ չեն ներկայացվել։ Քաղաքաշինության ոլորտում այսուհետ սուբյեկտի փոխարեն ստուգելու ենք քաղաքաշինական օբյեկտները։ Առանձին կարգավորում է նախատեսվում սուբվենցիոն ծրագրերի նկատմամբ իրականացվող վերահսկողության նկատմամբ, այսուհետ առանց պլանային ստուգումների, ստուգումներ են իրականացվելու իրականացվող սուբվենցիոն ծրագրերի նկատմամբ, եւ եւս մեկ կարեւոր փոփոխություն՝ իրավասությունը վերապահում տեսչական մարմնին վերահսկողություն իրականացնել սահմանված չափականակից ավել ծանրաբեռնվածության բեռնատարների նկատմամբ։ Օրակարգային հաջորդ հարցը վարչական դատավարության օրենքում լրացումներ կատարելու նախագիծն էր։ 85 կողմ ձայնով այս օրենքն էլ ընդունվեց։ Նախագիծը հեղինակած պատգամավորների Ձիմքայլի խմբակցության պատգամավոր Արթուր Դավթյանն ասաց, որ օրինագծի ընդունմամբ ակնկալվում է վարչական դատավարության մասնակիցների համար պետական վճարումների էլեկտրոնային համակարգի միջոցով ապահովել վարչական գործերով պետական տուրքերի առցանց վճարման հնարավորություն, իսկ պետական տուրքի վճարումը հավաստելու համար դատարան հնարավոր կլինի ներկայացնել վճարահաշվարկային կազմակերպության կողմից տրամադրված համապատասխան ծածկագիրը, ինչպես ներկայում արդեն իսկ կատարվում է քաղաքացիական գործերում։ Այն պետական տուրքերը, որոնք որ անձին ստիպված են լինում կտրոնները ստանալ բանկ հաճախելով, հնարավորություն են ձեռում այս նախագիծը, որ փոխանցման միջոցով եւ բանկի կտրոն չունենալով կարողանան թե հայցադիմում ներկայացնել դատարանին վարչական եւ թե հետագայում վերակնիչ եւ վճռաբեկ բողոքներ։ Զոհված զինծառայողների ծնողներն ու ամուսինները կկարողանան անվճար հիմունքներով բարձրագույն կրթություն ստանալ։ Խորհրդարանում ասաց Իմքայլի խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը, ներկայացնելով զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նշենք, որ օրենքը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունվեց։ Կողմեր քվեարկել 86 պատգամավոր։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 67-րդ հոդվածում լրացումները կատարվել, ավելացնելով զինծառայողների ծնողների եւ ամուսինների անվճար կրթության իրավունքի հնարավորությունը, եւ առաջին ընթերցումը անցել է միաձայն, երկրորդ ընթերցումը մինչեւ չի եղել որևէ առաջարկներ։ 85 պատգամավոր էլ կողմ քվեարկեց պետական նպաստների մասին եւ ժամանակավոր անաշխատունակության եւ մայրության նպաստների մասին օրենքներում փոփոխություններ անելու մասին օրենքների նախագծի փաթեթին։ Նախագծերը ներկայացնող աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Սմբատ Սայանը նշեց, որ նախագծով առաջարկվում է միկրոձեռնարկության սուբյեկտի վարձու աշխատողներին հնարավորություն տալ ստանալ մինչեւ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ, ինչպես նաեւ աշխատողը կարող է հավակնել ժամանակավոր անաշխատունակության նպաստի, եթե այդ ընթացքում հիվանդացել է։ Մայրության նպաստները շարունակելու են ֆինանսավորվել պետական բյուջեի միջոցների հաշվին։ Ուղղակի կրկնում եմ, ինչպես սովորական վարձու աշխատողի դեպքում, եթե ասինքը գործատուն որևէ առանձնահատուկ կարգավիճակ չունի, միկրոձեռնարկատիրության սուբյեկտ համարվող գործատուի դեպքում եւս վարձու աշխատողի մայրության նպաստը կնշանակի եւ կվճարի, ուղղակի գործատուն։ Նշենք, որ խորհրդարանի աշխատանքներին ներկա պատգամավորներից քվեարկությանը մասնակցել է 2 խմբակցություն՝ Իմքայլն ու Լուսավոր Հայաստանը։ Պարգավաճ Հայաստան կուսակցությունը չի քվեարկել։ Նիստի ավարտին ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը նշեց, որ հաջորդ շաբաթ եւս մեկ արտահերտ նիստ է գումարվելու։ Օրակարգում լինելու է արտակարգ դրությունը եւս մեկ ամսով երկարաձգելու որոշումը։ Յուրա Վահանյան, Իրական Լուրեր։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրաժարվել է միջանկյալ միջոց կիրառել Հայաստանում հունիսի 22-ին ստամանադրական փոփոխությունների առնչությամբ։ Դատարանը որոշել է մերժել դիմումը, քանի որ այն դատարանի կանոնակարգի 39-րդ հոդվածի կիրառման շրջանակներից դուրս է եւ չի պարունակում որևէ հիմնական իրավունքի լուրջ եւ անուղելի վնաս պատճառելու ռիսկ մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի ներքո։ Միեդի երեկվա որոշմանը անդրադարձել է ազգային ժողովի փոխոստնակ Ալեն Սիմոնյանը այսօր խորհրդարանում լրերոների հետ զրույցում։ Որևէ ակնկալիք չունենք, որ նման միջոց կկիրառվի, եւ նույն ակնկալիքը չունենք, որ
այս որոշման հետ կապված որևիցե միջազգային կառույց հակառակ դիրքորոշում ենք ցուցաբերի, այդ պարոն Թովմասյանը եւ Իրան մերձ տարբեր լրատվամիջոցների եւ գործիչների ցանկությունն է այդ փոթորիկը մի փոքր բաժակում ստեղծել, բայց արդեն որերորդ անգամ է, երբ որ գնում են տարբեր տեղերից դրսից մեր վրա տղա բերելու դրամաբանությամբ, լինի դա Բրյուսելից, թե լինի դա Մոսկվայից, կարծես թե չի ստացվում ու չի ստացվել։ Ես կարծում եմ, որ Հրաչ Թովմասյանը, եթե հնարավորությունն է իմ հարցազրույցի ժամանակ ստեղ լույսը անջատի, որ ես չկարողանամ հարցազրույց տամ, ինքը դա կան, որտեղ ինքը դրա փորձը ունի։ Ես կոնկրետ բանի հետ կապված եմ, ասում չեմ ուզում ավելի մանրանամ, բայց վստահ եմ, որ ինքը ամեն ինչ կանի, որպեսզի կարճաց մնա այդ աթոռը։ Վերաքննիչ քրեական դատարանի որոշմամբ ազատ է արձակվել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախկին պատգամավոր Աբրահամ Մանուկյանը։ Facebook-ի էջում գրել է փաստաբան Հրանտ Անանյանը։ Հիշեցնենք, որ 2017 թվականին ազգային ժողովի ընտրությունների ժամանակ Բարգավաճ Հայաստան կուսակցության օկտի ընտրակաշարք բաժանելու վերաբերյալ ազգային անվտանգության ծառայությունում քնվող քրեական գործում հեղադրանք է առաջադրվել ԲՀԿ-ական նախկին պատգամավոր Աբրահամ Մանուկյանին։ Հունիսի 27-ին Երևանի ընդհանուր իրավասության Չին Ատյանի դատարանը որոշել էր բավարարել նախաքննական մարմնի միջնորդությունը եւ Մանուկյանի նկատմամբ խափաման միջոցեր կիրառել կալանավորումը։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը տուգանել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը 10 միլիոն դրամով հաշվիչների ցուցմունքները ավելի շատ գրելու համար։ Հետո իրավունք ունի այս որոշումը ուժի մեջ մտնելու պահից երկամսյա ժամկետում բողոքարկել հանձնաժողովի որոշումը կամ դիմել վարչական դատարան։ Հայաստանի էլեկտրական ցանցերը պարտավոր է այս որոշումը ուժի մեջ մտնելու պահից մեկամսյա ժամկետում որոշման առաջին կետով նախատեսված գումարը փոխանցել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Եթե ռեստորանները չեն աշխատելու, գոնե բանկերը մեզ վարկային արձակուրդ տան։ Կառավարության շենքի մոտ իրենց բողոքի ակցիան են իրականացրել ռեստորանային ու ժամանցի ոլորտի աշխատակիցները, ովքեր արդեն 5 ամիսը զրկված են աշխատելու հնարավորությունից կապված կորոնավիրուսի համավարակով պայմանավորված արտակարգ դրության սահմանափակումների հետ։ Որն էր հավաքվածների պահանջը եւ ինչ են առաջարկում, այս հարցերի շուրջ Փայլակ Վարադյանը հարցազրույցի ժամի շրջանակներում զրուցել է ռեստորատոր հանրային սննդի ոլորտի փորձագետ Աշոտ Բարսեղյանի հետ։ Ներկայացնում ենք հաղորդումից մի հատված, իսկ ամբողջականը հասանելի է Նոր Հայաստանի Facebook-յան եւ YouTube-յան էջերում։ Այսօր կառավարության շենքի դիմաց եք դուք, ոլորտի այլ մասնակիցներ, փորձագետներ եւ շոու-բիզնեսի ներկայացուցիչներ։ Նախ, ինչն էր ձեզ տարել հանրապետության հրապարակ։ Սա արդեն այս նույն պահանջով երկրորդ հավաքն էր, ուրեմն ասեմ, որ հավաքվել էին միջոցառումների անցկացման ոլորտի բոլոր ներգրաված մասնագիտության տեր մարդիկ, ովքեր արտակարգ դրության առաջին օրվանից մնում են անգործ եւ պարետի որոշմամբ իրենց գործունեությունը արգելված է, եւ փաստորեն կարելի է ֆիքսել, որ մոտավորապես 20,000 հոգի մարտ ամսից սկսած չի վաստակում գումար, եւ որը ամենա վախենալունն է իրենց պարագայում, որ կառավարության կողմից չի նախանշվում հստակ ծրագիր եւ չկա հստակ ժամկետ, թե երբ է վերացվելու արտակարգ դրությունը եւ երբ են թույլ տրվելու իրենց գործունեության իրականացումը։ Ովքեր են իրենք։ Սկսած ծաղի կարտադրողներից, վերջացած դռնապանով եւ ռեստորաններով, մատուցողներով, մոդել աղջիկներով, երկիչներով, նվագողներով, մոտավորապես 24 մասնագիտություն ներառված է այս միջոցառումների ոլորտում։ Զորացրվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի որդին Աշոտ Փաշինյանը։ Այսօր մեր զինվոր որդին զորացրվեց եւ վերադառնում է տուն։ Facebook-յան էջում գրել է Նիկոլ Փաշինյանը քիչ հրապարակել տեսանյութ։ Բարի ծառայություն մեր բոլոր նորակոչիկներին եւ զինվորներին։ Բարի վերադարձ ծառայություն ավարտած մեր բոլոր զինվորներին, ասված է գրառման մեջ։
Տավուշի մարզի Բերթավան համայնքում տեղի ունեցել դիմակայուն թվային համայնք ծրագրի առաջին փուլի շնորհանդեսը։ SOS Systems և Rostelecom ընկերությունները ծրագրի շրջանակներում ստեղծել են ներքին ցանց ու անպայն պլատֆորմ՝ գյուղի խնդիրներին ավելի օպերատիվ լուծում տալու նպատակով։ Կարևորելով դիմակայուն համայնքի ժամանակակից մոդելը SOS Systems ընկերության նախաձեռնությամբ և Rostelecom ընկերության աջակցությամբ, Տավուշի մարզի Բերթավան գյուղում տեղի ունեցավ դիմակայուն թվային համայնք ծրագրի առաջին փուլի շնորհանդեսը։ Ծրագրի նպատակն է սահմանամերձ գյուղերում ստանալ իրազեկված համայնքի ժամանակակից մոդել։ Վերնշված ընկերությունների հմուտ փորձառու մասնակիցները կառուցել են վերջին սերնդի չափորոշիչներին համապատասխան սարքավորումներով երթողունակությամբ ավելի քան 3 կիլոմետր երկարությամբ օպտիկամանրաթելային ներքին ցանց, ապահովելով համայնքի սահմանագծի առավել խոցելի հատվածում անվտանգության համար նախատեսված օպերատիվ կապի բազմաֆունկցիոնալ աղբյուրներ։ Ներդրվել է նաև Բերթավան.login.am անպայն պլատֆորմը, որը հնարավորություն է տալիս բնակիչներին տեղեկանալ կոմունալ վճարումների չափի մասին, տեսնել գույքահարկի չափը և առանց տնից դուրս գալու կատարել անկանխիկ վճարումներ, իրականացնել հարցումներ և քվեարկություններ։ Երկու ընկերությունների նպատակն է հաղթահարել թվային անհավասարությունը և դարձնել ժամանակակից թվային տեխնոլոգիաները ավելի հասանելի բոլոր վայրերում։ Ներդրված ենթակառուցվածքները լրջորեն բարձրացնում են մարզի սահմանամերձ հատվածի անվտանգության մակարդակը և ապահովում բնակիչների անհետաձգելի ու կենսական նշանակության մի շարք հարցերի համար արագ կարգավորումը, նշում է Rostelecom Հայաստանի կոմերցիոն տնօրեն Վասիլի Ռուսակովը։ Это социальный проект, и наша компания регулярно принимает участие. Սա սոցիալական նախագիծ է, և մենք ինչպես կրթական ու մշակութային ոլորտներում, այնպես էլ տնտեսական ոլորտում հույս ունենք բարձրացնել ինտերնետից օգտվողների քանակն ու ստեղծել միասնական անվտանգ տարածք բոլորի համար, հեշտացնելով մեր կյանքը։ Rostelecom-ի աջակցությամբ ստեղծվել է նաև վիդեոկոնֆերանսի համակարգ, որը տեսազանգի միջոցով կապահովի համայնք մարզպետարան նախարարություն և այլ հաստատությունների հետ ուղիղ կապը։ Ինչպես հայտնում է SOS Systems ընկերության հիմնադիր Արա Եղջյանը, բարդ է եղել ծրագիրն իրականացնել սահմանամերձ այս գյուղում, սակայն գործընկերներով ներդրել են բոլոր հնարավոր ուժերը ցանկալի արդյունքի հասնելու համար։ 7-ից ավել տարբեր լուծումներ ներդրվել թվային, որը դարձրել է տվյալ համայնքը, Բերթավան համայնքը, լավագույն համայնքը Հայաստանի, և ապահովել ենք անվտանգության մի հատ բարձր, ավելի բարձր աստիճան կամ իր հարևան գյուղերը։ Շնորհավորելով համայնքի ներկայացուցիչներին և ծրագիրն իրականացնողներին, Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանն ասաց, որ մի շարք ենթակառուցվածքների ներդրումը Բերթավան համայնքում կարագացնի սահմանամերձ գոտու հետ կապը և ավելի օպերատիվորեն կլուծվեն գյուղում արկախնդիրները։ Ստեղծվել է Հայաստանապետությունում առաջին դիմակային թվային համայնքը։ Ինչ է դա, անցած տարի աշնանից մենք սկսել ենք համայնքների դիմակայունության բարձրացման ծրագիրը, որի շրջանակներում հիմնական նպատակը համայնքի ներուժը գնահատելն է և այդ ներուժի հիման վրա առավելագույն դիմակայունություն ապահովելն է։ 21-րդ դարում դա անել առանց հաշվառնել թվային տեխնոլոգիաների հնարավորությունները չենք կարող և չի կարելի։ Դիմակայուն թվային համայնք ծրագրի շրջանակներում առաջիկայում նախատեսվում է ներդնել հակահրդեհային, ինչպես նաև տեսաառողջապահության և տեսաուսուցման համակարգեր։ Յուրա Վահանյան, Իրական լուրեր։ Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը շարունակում է մտահոգվել Սյունիքի մարզի Հացավան համայնքի տարածքում գտնվող Հանգստյան գոտում անազատ պայմաններում պահվող Կարմիր Գրքյան 3 գորշ արջերի ճակատագրով։ Հիմնադրամը շարունակում է ահազանգեր ստանալ բազմաթիվ քաղաքացիներից, որոնց համար միևնույն չէ կենդանիների ճակատագիրը։ Ուսումնասիրելով առկա հանրային տեղեկատվությունը, պարզ է դառնում, որ նշված հաստատությունում Կարմիր Գրքյան կենդանիները պահվում են կենդանական աշխարհի մասին օրենքի մի շարք հոդվածների խախտում, ասված է հիմնադրամի հաղորդագրության մեջ։ Տեսանյութը ձեր էկրաններին է առանց մեկնաբանության։ Եվ եղանակի մասին, հուլիսի 9-ից 13-ը հատկապես երեկոյան ժամերին հանրապետության առանձին շրջաններում սպասվում են ամպրոպային բնույթի ինտենսիվ անձրևներ, հուլիսի 9-ից 11-ը օդի ջերմաստիճանը կնվազի 6-ից 8 նիշով։ Օրվա գլխավորը այսքանն էր, ես ձեզ մաղթում եմ բարի գիշեր։